Բարև ձեզ։ Սիրելի հայրենակիցներ, խորհրդարան, ես ուզում եմ սկսեմ կարճ պատասխաններից Վարան Ռուբլյան այդում ձեր հարցի, ինչը որ կիսաթնչեց։ Այո, ես ընտրվել եմ 2017 թվականի դեկտեմբերին, եթե ճիշտ եմ հիշում, Սյունիքի մարզային, ՀԿ-ի մարզային խորհրդի ներողություն կառույցի ղեկավար, և դադարեցրել եմ իմ անդամակցությունը համաձայն իմ դիմումի 18 թվականի, նորից եթե ճիշտ եմ հիշում, հուլիս կամ օգոստոս ամիսներին։ Պարոն Ազարյան, ինչ վերաբերում է ձեր հարցին, ուրեմն վերաբերյալ գների հարկերի մուծման տատանումին, դա առաջի հերթին կախված է, ինչպես շատ արդարություն են նշեց պարոն Սուկյասյանը, գների տատանումով։ Ասը բացատրեմ ես ինչի, թե տենց ձեր կերտոց մի արեք, որտև դա փաստ է։ 14 թվականի օգոստոսից գները կտրուկ ընկան։ Այստեղ ես համաձայն չեմ, հետո պարոն Միսում իրանք կտրուկ չեն բարձացել, հանգիստ բարձացել են մինչև հիմա։ Այդ ժամանակ պղինձը, պղինձի գինը, այո, ընկավ 5-ից ներքև, շատ, մինչև շատ կարճ, բայց եղել է 2800 դոլար 1 տոննայի համար։ Հետո դա դեպի շատ կարճ, և հիմնական իրա ռենջը 4.5-4.8 էր, այդեղ էր տատանվում։ Համեմատության համար կարծում եմ բոլորին հետաքրքիր կլինի, կոնկրետ եթե կոմբինատի մասին է խոսքը գնում, այսպես ասած 00-ն, այնտեղ 5.7-5.8-ն է 1000, ու այդ ժամանակ կոմբինատը կուտակեց այն պարտքերը, ոչ որ մինչև հիմա, որը ինքը հետ է տալիս։ Պարոն Թունյան, ձեր հարցապնդումների հետ ես համաձայն եմ, ես համոզված եմ, որ մեր տեսանկյունները համընկնում են շատ տեղերում, պարզապես այսպես մի գեղեցիկ բարկա իրավաբանության մեջ է կիրառվում, իմպլիմիտացիա է կոչում։ Մենք, ես կարծում եմ, մեր ակադրող որպես ընդդիմադրիր ձեր մոտեցումները, ինձ թվում է այ կբերի այդ իմպլիմիտացիայի խնդիրների լուծմանը, որ թղթի վրա ինչ-որ մշակել ենք, չմնա, ինչ-որ կատարվեց իմ կարծիքով ըստ վերջի 3 տարիների ընթացքում։ Ինչևէ, 2020 թվականը արձանագրվեց որպես շոկային տարի մեր հանրապետության համար, և տեղ ունեցած ողբերգական իրադարձություններ չէին կարող իրենց ազդեցությունը չթողեին տնտեսության վրա Հայաստանի Հանրապետության։ Այն տնտեսության, որը առանց այդ էլ 3 տարիների ընթացքում կազմակերպվել է վարվող քաղաքականության շնորհիվ։ Արդյունքում 20 թվականը մենք ամփոփեցինք -7.5% տնտեսական ակմամբ և հայտնվեցինք տնտեսական ճգնաժամի մեջ, որ այն ճգնաժամի, որը գումարվեց քաղաքական ճգնաժամի, որ արդեն խորացել է ավելի քան անկախ մեր կարծիքից և երևակայությունից, և դրան հավաստիացնում եմ ձեզ, շուտով միանալու է ևս մեկ ճգնաժամ, դա սոցիալական ճգնաժամն է։ Քանի որ իշխող, ոչ սոցիալական, դա սովետ որևէ կապ չունի, առայժմ չունի, իշխող քաղաքական ուժը որդեգրել է, որովհետև տնտեսական քաղաքացիություն այն է հոգալ ընթացիկ ծախսերը պետական պարտքի ի ավելացման պետական պարտքի։ Ավելի պարզ ասած, շատ նման է մի իրավիճակին, որ երբ մեկ քաղաքացի ոչ այդքան հեռատես գնում է վարկը վերցնում, որ փակի մյուս վարկը, հետո երրորդ վարկն է վերցնում, ու այդպես ընկնում է պարտքի ծուղակի մեջ։ Մենք հիմա կանգնած ենք այդ շեմին, պարտքի ծուղակի շեմին ենք կանգնած, քանի որ մեր ՀՆ-ն և պետական պարտք հարաբերակցությունը անցել է վաղուց 60%-անոց շեմը և մոտենում է 70%-ին։ Սրան գումարվում է գնաճ 5.7%, ասնեմ, որ մենակ հունիս ամսին արձանագրվել է գնաճ 6.5%։ Եվ այս իրավիճակը Հայաստանում շուտով հայտնվելու է IMF-ի կողմից, այսինքն արժութի միջազգային հիմնադրամի կողմից զարգացող երկրների համար մշտական ռազմավարության չափանիշներով ռիսկային գոտում։ Ինչով է սա հղի։ Պարտքի կտրուկ աճը և ռիսկային գոտում հայտնվելը պարունակում է մի շարք վտանգներ, որոնք խնդիրներ կառաջեն տնտեսության մի շարք ոլորտներում, մասնավորապես արդեն գրեթե զորացված օտարերկրյա ներդրումների համար։ Ինչպես գիտեք, ներդրումները վաղուց դադարել են, գրեթե զրո են, և մենք կարող ենք մոտ ապագայում մոռանանք ինչ-որ լուրջ ներդրումների մասին մեր երկրում, եթե դա IMF-ը դա այդ եզրակացությունը։ Բացի դա, մենք այլևս չենք ունենալու հնարավորություն ստանալ վարկեր շահյական տոկոսներով, իսկ մենք ստիպված ենք լինելու, հարգելի հայրենակիցներ, վերցնենք, շարունակենք, վերցնենք պարտք։
Այս իրավիճակում մենք համարում ենք, որ անհրաժեշտ է ընթացիկ ծախսերը կրճատել հենց այսօր։ Առաջիկա տարիների համար պետք է ակնկալել հարկաբյուջետային կոնսոլիդացիա ուղղված պետական պարտքի կայունացման վերադարձմանը։ Միաժամանակ անհրաժեշտ է կտրուկ միջոցառումներ ենթադրող օրենսդրական փոփոխությունների, որոնք բարենպաստ միջավայր կստեղծեն բիզնեսի համար։ Եվ այսուհետ պետության կողմից վերցված վարկերը պետք է ուղղվեն բացառապես կապիտալ ծախսերի վրա։ Պարոն Թունյան, հիշեցի, մեր մոտեցումը ընդհանուր մեկն է. Պետությունը պետք անի ամեն ինչ բիզնեսի համար, բիզնեսը պետք է հարկ եղած ժամանակ ամեն ինչ անի պետության համար, եւ իրանք միասին ստեղծեն արժեք, որը կաշխատի նույն սոցիալ հարցերը լուծելու վրա, ոչ թե պետական պարտի հաշվին։ Անհրաժեշտ է բացահայտել եւ կրճատել բոլոր տեսակի անարդյունավետ ծրագրերը եւ մեծացնել տնտեսական աճ ստեղծող ծախսերը։ Այդ կերպ հնարավոր է արագացնել տնտեսության վերականգնումը, ինչպես նաեւ միջնաժամկետում բարձրացնել տնտեսական աճի պոտենցիալը, հնարավորություն ստեղծելով անվանական հնայի աճի հաշվին նվազեցնել պարտք հնա հարաբերությունը։ Սիրելի հայրենակիցներ, ուրեմն տնտեսությունը պոպուլիզմ կենացներ չի սիրում, այլ սիրում է հստակ քայլեր և գործեր։ Ես համոզված եմ, որ դուք պատրաստել եք շատ հարցեր, և որպեսի խնայեմ իմ, ձեր և մեր հեռուստադիտողի և հայրենակիցների ժամանակը, սիրով պատասխանեմ այդ հարցերին։ Ես ավարտեցի։